Ну что, давайте попытаемся сделать интервью с Кристиной Вартанян, это член команды, команды поддержки армян. Всех приветствую. С Кристиной давно не общались, обещал сделать эфир, и, по-моему, сегодня есть такая возможность. Но пока я жду ее захода к нам в эфир, еще раз благодарю всех, кто делится нашими эфирами, смотрит их видеохостинги YouTube. Сегодня написал мне мужчина из Испании, что вот эти наши лайфы в видеохостинге, которые он смотрит, для него это такая большая отдушина. Они вместе со своей семьей смотрят нас на большом экране, поэтому вам персональный привет в Испанию, вам, вашей супруге, вашим детям и всем, кто смотрит эти лайфы и получает от нас правильную и честную информацию. Сейчас на экране должна появиться Кристина. Давайте посмотрим, получится это сделать или нет. Я надеюсь, что будет качественный звук. Качественная картинка всегда бывает, но вот звук всегда, да, как говорится, на авось. Вот. Как меня слышно, Кристина? Отлично. Հայերենը խոսելու, որպեսզի մեր այն բոլոր հետևորդները, ովքեր հայերեն են հասկանում, որպեսզի շատ լավ հասկանան, ինչի մասին ենք մենք խոսում. Սկզբից քեզ ողջունում եմ, ուրախ եմ, որ դու այսօր համաձայնվեցիր մեզ հետ խոսաս, նորից եմ կրկնում, որ ամենա իմ կարևոր ընկերներս, Վիկտոր Խուդաբերդյանն իր ակնկալ հետ, Լովան իր Արփինեի հետ, այն մարդիկ, ովքեր այս երկու տարին օգնում են մեր զոհված ընտանիքներին, և նաև Քրիստինեի ընտանիքը, և իր տղա Միքայելը, Քրիստինան իր ամուսնու հետ, ով միշտ պատրաստ է օգնի և օգնում է։ Այսօր մենք խոսանք այն կարևոր թեմաների մասին, որի մասին ընդհանրապես մենք տեսնում ենք, մարդիկ պոստեր են գրում, մտածում են, և սկսեմ ես կարևոր թեմայից, այն իրադարձություններից, որ հիմա մենք հետևում ենք Թուրքիայում, այսինքն Թուրքիայում և Սիրիայում երկրաշարժը, և այդ երկրաշարժը հետևանքով մենք տեսնում ենք, որ այս րոպե դրությամբ 7000 զոհ մենակ կա Թուրքիայում, և շատ անալյու է, 33000 վերաբոր է այս րոպե տվյալներով, և դրանք շատ անալյու են, քանի որ դաժե 10%-ը այդ շենքերը, որը քանդվել է, մինչ հիմա չի ստուգվել։ Դուք գիտեք, Քրիստինե ջան, որ երեք մեր նախարարը Վահե Կազարյանը ուղարկել է մեր տղաներին, որպեսզի փրկեն Թուրքիայի և Սիրիայի մարդկանց, ո՞նց եք դուք նայում այդ քայլի վրա։ Ես սկզբից ասեմ, որ իմ կողմից ես արդեն գրել եմ, որ ես հպարտանում եմ մեր իշխանություններով, որը միշտ գտնում են իրանց մեջ մարդկություն, որպեսզի ցուցադրեն սաղ աշխարհին, որ մենք իսկականից ոչ թե մենակ հին ազգ ենք, այլ իսկականից շատ մաքուր, բարի ազգ ենք, ո՞նց եք դուք նայում դրա վրա։ Ողջունում եմ, Ռոման ջան, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել մեզ լսելու համար։ Իրականում շատ կարևոր թեմա է բարձրաձայնում, քանի որ արդեն Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի երրորդ օրն է այսօր։ Ողբերգություն է, ողբերգություն մարդկային, հա, որ մի կողմ դնենք ում հետ է եղել, ընդհանուր առմամբ ողբերգություն է, և որ հազարավոր մարդիկ են զոհվում, նաև Սիրիայում մեր հայրենակիցները, Թուրքիայում մեր հայրենակիցները, հայերը, մենք մեծ համայնք ունենք երկու երկրներում մեր, մինչև այդ Պարսկաստանում մեր տեղի ունեցել մի քանի օր առաջ երկրաշարժ, էլի բավականին մեծ մասշտաբների, այսինքն մենք գտնվում ենք այնպիսի գոտում, հա, մեր տարածաշրջանը այնպիսի գոտի է, երկրաշարժային գոտի է, և ոչ մեկ այդպիսի աղետից աշխարհում ոչ մի ամենահզոր երկիրը կամ ամենափոքր երկիրը ինքը ապահովագրված չէ։ Այս երեք օրերի ընթացքում իրոք որ համացանցում շատ-շատ տարածված են տարբեր տիպի գրառումներ, որոնց մեծ մասը էմոցիոնալ ֆոնի վրա է, ես հասկանում եմ մարդկանց, որովհետև վիշտը բոլորինս
Зац, хава болоринасас, касац, хазайнар, таснахинг, таваканит, ну и ниск авели варжа, манака, хатвацит, менг туркерин мишт, хамареленг, месташнами аск, хамару менг ташнами аск, байц наев, айсписи харце музунтал, айт ташнаму цюна, ха, менг асу менг ташнами аска, байц инченг патрасу менг айт ташнаму цян хет анель, айсинка наев, айт паха, ташнаму цюна, наев менг пити каругананг, караварель, пити каругананг, хайкава. Мартик, шат баца, ну, мимаса баца сакане верябельвум, мимаса дракане верябельвум, караварутяна, аджакцутяна, есинка шат дракане верябельвум, вохчунумем, ев, инчпес дуасецир, есинка схапартанумем, вор им ергри рекаварутюна, вочмен хоскова, асинка хосума, вор инка менг хайрас хиназгенг, марта серенг, гуманистенг, евайлен, альнаев инка горцова. Галиса Мипа, Роман Джанвор Болор, Зенкере, Ателюцина, Ташнаманка, Вишта Аменинча, Менг, Денуменг Миков, Эспахин, Денуменг Миков, Эспахин, Дранг Лерумен, Хосуме, Марта Сируцина, Ворофете в Норице Масум. Арачин Хертин, Менкаймписи Тараца Шарджануме, Ворменк Вастахченг, Те Месет Инчка Катарви, Уефорду Узенг, Те Чузенг, Мердурек Дагалиса Тече, Эт Мерхареваннере Дранке. Мерхареваннере Чемпохвелю, Эт Еркарнере Мерхареваннере. Уесор Миджасгайн Ханруцуна, Ашхара, Чинайм Кес Ворпес, Ворду Цераспан Вацазгес, Вортурка Коташнамина, Эсор Инканайма Вор. Кокохки Харевана, Харевани Хеттеря Унецел Арет, Иск Ду Инчесанум, Ду Ураханумес, Ду Вочмитипи Аджак Цуцун Окнуцун Чес Цусталис, Иск Вага Вор Коеркрум Лини, Ду Ческара Паханчес, Ворган Чес Окнен. Եթե Թուրքիայի նման հզոր 80 միլիոնանոց հարուստ երկիրը այսօր օգնության կարիք ունի, Հայաստանի հետ ինչ տեղի կունենա։ Ուզում եմ մի քանի թվեր ասել, որ մարդիկ, ովքեր որ տեղյակ չեն, ուղղակի իգիտություն իրենց համար դա ֆիքս են, որ 1988 թվականին, երբ որ Հայաստանում եղավ ավերիչ երկրաշարժ, այդ ժամանակ Թուրքիան բացել է իր սահմանները և արևմուտքից թույլ է տվել, որ ամբողջ օգնությունը գա Հայաստան։ Դա իգիտություն եմ ասում բոլորեն մարդկանց, ովքեր ասում եմ, որ մեր երկրաշարժի ժամանակ չարախնդում էին։ Հիմա եթե մենք դա վերցնենք որպես հիմք, որ մեր երկրաշարժի ժամանակ թուրքերը ուրախանում էին, ու դրանով առաջնորդվենք, ճիշտ է, այսօր համացանցում հոգեկան Хангарум ունեցող շատ-շատ մարդիկ, շատ ահավոր բաներ են գրում, և Թվիտերյան օրինակ հարթակում, ինձ փոխանցել են մի քանի գրառում, որ թուրքերը նույնն է ասում են, տեսեք, հայերը ոնց են ուրախանում, այսինքն ինքը չի ասում, որ Պողոսն է ուրախանում, Պետրոսն է ուրախանում, այլ մի երկու հիմարի գրառումների պատճառով հայի ամբողջ հայի անունն է դուրս գալիս։ Բացի դրանից հասարակությունը բաժանվելա տես ինչպիսի խմբերի, նորից քաղաքականացնում է ամեն ինչը ինչ իմաստով, որ տեսեք, թուրքերի հետ ուզում են բարեկամություն անեն, էս անեն, էն անեն, թուրքերին օգնություն են ուղարկում և այլն։ Իգիտություն այդ մասային, այդ մտածելակերպ ունեցող մարդկանց, ասեմ, որ Թուրքիայում 1999 թվականին է տեղի ունեցել երկրաշարժ, էլի շատ մեծ մասշտաբների, որին զոհ է գնացել 37,000 մարդ, այդ ժամանակ Հայաստանի ղեկավարը եղել է Ռոբերտ Քոչարյանը, և նա ևս մարդասիրական օգնություն է ուղարկել Թուրքիային։ 2011 թվականին Թուրքիայում եղել է էլի մեծ երկրաշարժ, այդ ժամանակ Հայաստանի ղեկավարը եղել է Սերժ Սարգսյանը, և կրկին օգնություն է ուղարկել։ Սա ասում եմ են մարդկանց համար, ովքեր Ռոբերտ Քոչարյանի աջակիցներն են, ովքեր Սերժ Սարգսյանի աջակիցներն են, իսկ են մարդիկ, ովքեր ոչ մեկի աջակիցը չեն, այլ տարբեր կուսակցությունների են աջակցում, որոնք որ արտախորհրդարանական ուժեր են, այդ մարդկանց էլ ասեմ, որ
արտախորհրդարանական ուժերը երեք ողջունել են մեր կառավարության աջակցությունը, այսինքն փրկարարական խումբը, երբ որ մեր կառավարությունը ուղարկել է Թուրքիա։ Ի դեպ ասեմ, որ Թուրքիան սնունդ ոչ մի բան չի պահանջել, այլ զուտ խմբեր է պահանջել, Սիրիայի պարագայում այլ է, Սիրիան նաև օգնություն է, քանի որ Սիրիան պատժամիջոցների մեջ է, Սիրիային ոչ մեկ չի օգնում, 29 փրկարար մեր կառավարությունը ուղարկել է Սիրիա, 27 ուղարկել է Թուրքիա, Սիրիա նաև ուղարկել է օգնություն մարդասիրական, այսինքն սնունդ եւ այլն նման բաներ։ Դեռ այսքանը, լսեմ քո խոսքը, հետո կշարունակեմ, Ռոման ջան։ Համաձայն եմ, ու նորից եմ ես կրկնում, արդեն ուրիշ եթերներում ես ասացի, երբ հայը կամ հայուհին ամեն տեղ ասում է, որ մենք հին ազգ ենք, երբ հայը եւ հայուհին ամեն տեղ ասում է, որ մենք մենակ Հայաստանի տարածքում, փոքր Հայաստանի տարածքում ունենք 2500 եկեղեցի եւ խաչքար, եւ Արցախում մեզ ունենք 1500 եկեղեցի եւ խաչքար, ես զարմանում եմ, երբ այդ նույն հայը եւ հայուհին, ով ասում է մեզ կան ունենք եկեղեցի, մոռանում է, որ ինքը պետք է լինի հավատացյալ, որ պետք է հիշի, որ կա Աստված, հա, եւ այդ հայը եւ հայուհին, ով մոռանում է, որ Աստված սիրում է մեզ բոլորին, և թուրքերին, և ադրբեջանցիներին, և հայերին, սիրում է հավասար, հա, Աստված չի պատժում, եթե տենց վերցնենք, այդ Աստվածի, երբ ասում են Աստված պատժում է, մեզ հազար անգամ արդեն բացատրեցին, իրականությունում Աստվածի պատժելը դա է, որ ինքը արդեն անտարբեր է մեր հանդեպ, դա է իր պատժումը լինում, когда мы со злом начинаем дружить. И да, мы все живем под Богом. И для Бога мы все едины. Если какая-то армянка или армянин, это ничего не отдает. Мы тацима, вор аствац, иран авлишат асирам канте туркин кам адербеджанцу. Уременника анграгет шат ват марта. Եթե հիշում ես, նոր մի քանի օր առաջ ես վիդեո եմ գցել, որտեղ Զորի Բալայանը ասում է, Աստված Ղարաբաղցի է։ Ես չեմ զարմանում այս մարդկանց պահվածքից, Քրիստինա ջան, երբ 30 տարի այս մարդկանց համար Զորի Բալայանն ա եղել ավտարիցի հետ, այդ ձևի անկրակետ բարդ մարդ կասի, մարդ երբ գրող ա, և ես այսօր զարմանում եմ, ոնց ա ստացվել, որ Ղարաբաղյան կլանը մեր գլխի մեջ մտցրել ա, որի փոր Զորի Բալայան ա, հզոր բան ա, մարդ ա, չգիրեմ ինչ, հզոր մարդը ոնց կարող ա Աստծուն քարավ դա ասել, Աստված Ղարաբաղցի ա։ Դաժե իրավունք չունի բանաստեղծությունների մեջ տենց բան գրի։ Եվ ես չեմ զարմանում մարդկանցից, որ իրանք մոռացել են, որ մենք մեր հայ ազգը, ինչքան էլ մենք չսիրենք, մենք սիրում ենք, չէ՞ մեր ազգը, բայց մենք մի մասն ենք այս աշխարհի, ոչ թե սա հասկանում ես։ Ես ուզում եմ շարունակեմ այն հատվածը, որը որ սկսել եմ, այսինքն Թուրքիայի երկրաշարժը իրականում Հայաստանի Հանրապետությունը ամբողջ աշխարհին ցույց տվեց, որ ինքը ամեն ինչից բարձր է, այսինքն ինքը մի կողմ ա դրել այս պահի դրությամբ որոշակի խնդիրներ, ինքը բարձր ա, ինքը գնացել ա և օգնում ա, հաշվի առնենք մի բան, որ այդ տարածաշրջանում ապրում են հայեր, նաև Թուրքիայից գալիս է արձագանք, որ այն թաղամասերում, որտեղ քրդերն են ապրում, որտեղ հայերն են ապրում կամ այլ ազգեր, այդ թաղամասեր օգնություն չի գնում, այսինքն հիմնական օգնող ուժերը կենտրոնացած են այն թաղամասերում, որտեղ թուրքերն են ապրում, մեր խաղաղապա, մեր կներես, մեր փրկարարները գնացել են առաջի հերթին հենց մեր հայերին օգնելու, որտեղ տես աշխարհը քեզ կասի, չէ, այսինքն դու այսօր Հագայի դատարան ես դիմում, դու այսօր խոսում ես ամենաբարձր ամբիոնից աշխարհի, հա, Հագայի դատարանից, դու այսօր խոսում ես մարդասիրությունից, դու այսօր խոսում ես Լեռնային Ղարաբաղի բնակչությանը հանդիպած աղետից, սովից եւ տարբեր ձեւի բաներից, բայց դու ինքդ մարդասեր չես, քանի որ տես դու վրեժով ես լցված, դու բերում ես առաջնահերթություն քո վրեժը, բայց դու ինքդ որևիցե կերպ մարդասիրական ոչ մի քայլեր դու չես անում, հասկանում եմ, մարդկանց մեջ կա ատելություն, բոլորիս մեջ էլ այդ ամեն ինչը կա, բոլորս էլ ցեղասպանվածների ժառանգներ ենք, հա, այսինքն մեր նախնիները եղել են այնտեղից, ես ինքս ի դեպ մարդ, ում
տղայի վրա աթեսը աշխատել, բայրակթարը աշխատել թուրքական արտադրության, բայց ես ինքս ոչ մի խոսք իմ մտքում նույնիսկ տանը նստած, ես չեմ ասել, «Վա, ինչ լավ է, սենց բան է տեղի ունեցել», այլ ընդհակառակը ողջունում եմ մեր կառավարության քայլը, որովհետև շատ վատ է, երբ որ դու մտածում ես միայն քո անձնական շահերի մասին, շատ վատ է, նաև մյուս կողմից անձնական մեր երկրի շահերը հաշվի առնելով մեր կառավարությունը այս քայլը արելա։ Իդեպ ասեմ, գիտես ինչ, մարդկանց գոհացնելը ամենաանշնորակալ գործն է։ Երբ որ մեր երեխան հաղթեց ուրեմն Ֆրանսիայում Եվրատեսիլը, հպարտությամբ լցվելու փոխարեն այդ նույն շրջանակները սկսեցին քարկոծել այդ երեխային, երբ որ միայն նրա համար, որ Ֆրանսիան մեզ աջակցում է, Ֆրանսիայի հետ բարեկամական հարաբերությունների մեջ ենք, երբ որ մենք Ղազախստան ուղարկեցին խաղաղապահ զորքեր, այդ զորքերի հասցեին էլ սկսեցին չարախոսել, վերջին հայհոյանքները տալ միայն նրա համար, երբ որ մենք այդ քայլը արեցինք, նույնն էլ հիմա ես այսօր կարդում եմ, որ փրկարարական խմբին կան հոգեկան հիվանդներ, որոնք որ վերջին անեցքն են ասել այդ մարդկանց, այսինքն գնալներդ լինի, գալներդ չլինի, հայր մայրերի անեցքը թափի ձեր գլխին, հայ մայրը ես եմ, իմ անեցքը երբևիցե չի թափի այդ մարդկանց գլխին, մի հոգեկանի գրառումը, որը ամբողջ համացանցում պատտվում է, մարդիկ գնացել են փրկելու, հայ մարդը, հայ փրկարարը, որը մի քանի օրից վերադառնալու է, ու ցանկացած մարդու այսօր այդ մարդկանց անիծում է եւ մեղադրում է, ցանկացած մարդու տունը կարա չէ լինի այնպիսի իրավիճակ, հրդեհ լինի, որ այդ նույն փրկարարը գալու է իրան օգնի, իր երեխաներին օգնի։ Նաև իդեպ ասեմ, արցախցի էր մի գրառում արել, ով որ անիծել էր Կարո Փայլյանին, անվանելով այդ մարդուն թուրք, քանի որ Կարո Փայլյանը ուրախություն էր, այսինքն շնորհակալություն էր հայտնել մեր կառավարությունը։ Հիմա ես այդ տիկնոջն եմ ուզում դիմեմ եւ այդպես մտածողներին, ռուսապաշտներին իրանց եմ ուզում դիմեմ, Կարո Փայլյանը միայնակ ամբողջ թուրքական մեջլիսում կռիվ է տալիս, միայնակ պայքարում է հայերի իրավունքների, այնտեղ քուրդերի իրավունքների դեմ է պայքարում, միայնակ բարձրաձայնում է բոլոր հարցերը եւ երբևիցե չի ուրանում իր հայ լինելը։ Հիմա հարց եմ ուզում տամ, քանի հայ գիտեն յան ազգանունով, ով որ Ռուսաստանից պաշտպանում է հայերի շահերը, ամբողջ ռուսական եթերը աղպա, յան ազգանունով աղպա լցված, օրը գիշեր անիծում է Հայաստանը եւ Հայաստանի կառավարությունը։ Բացի դրանից, Թուրքիան երբևիցե չի խոչընդոտել, որպիսի Հայաստանի եռագույնը Մասիս Սարի գլխին ծածանվի։ Դեռ ես չեմ լսել մի արշավախումբ, ով որ ասի, որ նրա համար, որ Մասիս Սարի գլխին մենք Հայաստանի դրոշն ենք բարձրացրել, մենք ենթարկվել ենք կտանքների։ Իսկ վերջերս մենք տեսանք, որ մի խումբ երիտասարդներ Արցախի դրոշով Ռուսաստանում, երբ որ նրանք բողոքի ակցիա էին անում, այդ մարդկանց բերման են ենթարկել Ռուսաստանի ոստիկանությունը եւ քրեական գործ է հարուցել նրանց հանդեպ։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, երբ որ մարդիկ համացանցում անում են գրառումներ, հոգեկան բաներ են գրում, էմոցիոնալ ֆոնի վրա են գրում, նրանք պիտի հասկանան, որ եւ ներքին թուրքը, եւ արտաքին թշնամին մեր, ինքը հետևում է բոլոր գրառումներին, ինքը դրա ֆոնի վրա կազմում է կարծիք, ժողովրդի, ինքը չի ասում Պողոսնական Պետրոսնա գրել, Հագայի դատարանում էկրանի վրա ընթերցեցին շատ-շատերի Facebook-յան գրառումները, այսինքն նրանք շատ լավ են այդ ամեն ինչը հասկանում, ու փոխանակ լռեն մարդիկ, հա քո տունը ինչ ուզում ես ասա, բայց ինչ ես դու համացանցով այդ բոլոր գրառումները անում, ես էի ուզում երկրաշարժի մասով սա էի ուզում ասեի։ Դե ես կարամ ավելացնեմ, որ Կարո Փայլյանը կյանքում Իրաբերանից մի հատ վատ բան հայ ազգի մասին չի խոսացել, որպես Թուրքիայում, հա, ինքը գտնվող հայ, բայց Ռուսաստանի հայերը մենակ վատ բաներ են ասում հայ ազգի մասին, եւ նոր երբ Փաշինյանին ընտրել են, նույն Անդրանիկ Միգրանյանն է ասել, որ հայ ժողովուրդը կեղտա ու ախլոս, понимаешь? Անդրանիկ Միգրանյան, ավտորիտետ армян Ռուսիայի, называл народ грязью, да, и ахлосами.
Поэтому сравнивать Кару Пайляна с армянами России, такими как Тигран Кеосаян, Маргарита Симоян, Ара Абрахамян, Ват Банерит, Улич Банчиарель, Хаяс Гиамар. Поэтому как и ну том, что кенерезес Барри Самар, овке кенадатуме Кару Пайлянин. И мы говорим, Туркия им авлишат бана, демократия. Ерек им подписчик нерис мека, Нурадюх, Гюрица, Аскерани Шарджанис, Гарабавец. Греля Туркия и Масин Ватбанер. Найми к наймаем, етерес, Нора Гюх Гюхум. Если мы Ираном Диму, если дук Нора Гюхум, как Апром, петка Миш Ишек. Айндек Бортек до Апром, из Гарабавум. Вот мин демократия чка. Айндек Бортек до Апром, из Ко чиновник нере, Марткан спанумен, у чиновник эндарну. Но Эдуард Гаспарянин спанеля ко чиновник, от има Паштонеян настац. Ну, насти у Ко-Гарабаги Каравару-чан масин хоса. Канивор Туркия им как раз таки есть демократия. Ете Кару Пайляна, Кару Ханума. Даже цек утелев дурзга кнадати Эрдоганин, уремен кандах демократия. Бать, если сон Арабоцян етерю мелясете. Тут тесацкас, воричвор мят хай, дурзга Русастаном, у кнадати Путин, асиду негацну мес хаязгин. Ов карадане. Дранч менак руси борра пачелю առաջիտեղը կբռնեն, ուրիշ բանում իրանք առաջիտեղը չեն կարա բռնեն։ Հետո Ռոման ջան, գիտես ինչ եմ ուզում ասեմ, վերջերս Մալացիայի տոնավաճառի վերաբերյալ ինչ աղմուկ բարձրացավ, չէ՞, ընդհանրապես մի քանի օր փակվեց, մարդիկ ասում էին, որ իրանց երեխաները սոված կմնան, ավելավա իրանք այրվեն, բայց նման բան չլինի, իշխանության հասցեին կրկին վերջին մեղադրանքները հնչեցին, միայն նրա համար, որ իշխանությունը ուզում է իրանց անվտանգությունը ապահովի, բայց երեկվա դրությամբ շուկան բացվել է, շատ արագ բոլոր խնդիրները վերացել են, ու այսօր ինձ ուղարկում են գրառում, ասում են, որ շուկայի առևտրականներից մեկը, որը թուրքական ապրանք է վաճառում, ինքը մեղադրում է կառավարությանը, ինքը անիծում է փրկարարներին նրա համար, որ գնացել են Թուրքիա։ Հիմա ես ուզում եմ այդ մարդուն հարց տամ, եթե մենք օգնություն չցույց տայինք ու այդ վրեժով լցված թուրքը բոլոր ճանապարհները փակի ու արգելի Հայաստանի մուտքը, հայերի մուտքը Թուրքիա, ինչ եք ասելու, նորից կանգնելու եք ասեք, այ տեսեք, 30 տարի մենք լավ գնում գալիս էինք, թուրքերի հետ լավ առևտուր էինք անում, եկավ այս կառավարությունը, տեսեք մեր գլխին ինչ բերեց։ Մարդիկ, երբ որ խոսում են, պիտի մի հատ մտածեն, պիտի համոզվեն ուղեղը և լեզուն միացրած է իրար հետ, թե չէ, նոր իրանք սկսեն խոսալ, որտեվ ամեն մի խոսքը ի վնաս իրանց է աշխատելու։ Են զագոն բումերանգը կամ էլ խոսքը մեծ ուժ ունի, դա նիկտո է տվը նի ատմինյալ, Ռոմ ջան, այդ ամեն ինչը աշխատում է, որտեվ տիեզերքը, որ դու խոսում ես, բարերը գնում են վերև, տիեզերքը չգիտի, դու լավն ես ասում, թե վատը, իրա համար ամեն ինչը միև նույնն է, ու նույնը տասնապատիկ ավել գալիս է թափվում է քո գլխին։ Համաձայն եմ, ու ասեմ, որ եկեք չմորանանք այն մարդիկ, ովքեր քննադատում են Թուրքիային, եկեք չմորանանք, որ նույն Ղարաբաղում 34 տարում իրանք ոչ մի էկոնոմիկա չեն ստեղծել և 90% իրանց ապրանքները Թուրքիայից և Հայաստանից է, դաժե 95% պրոդուկտը։ Այսօր Ղարաբաղցին, երբ քննադատում է Թուրքերին, ես խնդում եմ, երբ կներեք էլ այդ բարիս համար, Հայաստանում մեզ ունեք հայկական ապրանք, շատ կներեք տրուսիկ մայկա և այդ բարերիս համար, բայց տենց եմ ասելու, որ իրանք հասկանան, եթե սա Ղարաբաղը հակնում է Հայաստանի տրուսիկը և Թուրքիայի տրուսիկը, միատ դու գնա զուգարանը նայի քո տրուսիկըդ վրա գրած է Made in Turkey, միատ հարց դու, եթե դու տենց կրուտո ես, ուրեմն պրայզվոցվա բացեր, դու գոնե քո տրուսիկըդ, կարի քո տրուսիկըդ, արցախյան տրուսիկըդ հակի, հետո խոսա թուրքերի մասին։ Ներեղություն, որ տենց բարեր եմ ասում, բայց մարդ կարծեք, որ չէ ես ասում, որպեսի իրանք հասկանան։ Ճիշտ ես ասում, ես քո հետ լրիվ համաձայն եմ, նաև հետևյալ բաներն են ասում, որ եթե Հայաստանը այսենց կարա օգնություն ուղարկի, ինչի Ղարաբաղ չի ուղարկում, հատուկ նման մտածելակերպ ունեցող մարդկանց համար շատ մանրակրկիտ ուզում եմ բացատրեմ, որ նույնիսկ այն մի լուցկու չոպը հիմա այս երկու ամիսների ընթացքում, երբ որ փակ է ճանապարհը Լաչինի, նույնիսկ այն մի լուցկու չոպը, որը որ մտնում է այսօր Արցախ,
Դա մտնում է Հայաստանի կառավարության շնորհիվ, բացառապես Հայաստանի կառավարության։ Դա ոչ մեկի, նույնիսկ եթե այդ լուցկուչով արտադրվել է Ֆրանսիայում, կամ կարմիր խաչն է տանում, կամ չգիտեմ ով է տանում, դա անում է Հայաստանի կառավարության 24 ժամյա աշխատանքի շնորհիվ։ Թող մարդիկ դա հասկանան։ Բացի դրանից, այն բոլոր գումարները, որ Հայաստանը, մենք անընդհատ նույն բանից ենք խոսում, բայց ոնց որ ստիպում են, որ անընդհատ մենք նույնից խոսանք, այն բոլոր գումարները, որ այսօր Հայաստանի կառավարությունը ուղարկում է Արցախ, այդ բոլորը օգնություն չի, այն ահռելի աշխատավարձը, որ Հայաստանի կառավարությունը տալիս է, հոսանքափոխհատուցում, գազափոխհատուցում, չգիտեմ մնացած բոլոր վճարները այնտեղ, պատերազմից հետո թոշակա բարձրացել, աշխատավարձա բարձրացել, դա օգնություն չի, բա ով է այդ ամեն ինչ անում։ Մենք ինչի ենք միշտ բոլոր հարցերում որդեգրել 5-6 բառ, այսինքն Արցախ, Եռաբլուր, ցեղասպանություն, զինվոր, բանակ, մենք որդեգրել ենք միշտ այդ բառերը, ու ամեն ինչում մենք դա Արցախը իրա հերթը, Լաչինը Իրանը ունի, սա լրիվ այլ խնդիր է, մենք ինչի ենք բերում այդ ամեն ինչը խառնում իրար հետ, Թացնուչոր ինչի ենք խառնում իրար հետ։ Ես դա եմ ուզում հասկանամ, նրան ընդեղ են օգնում սրան, այդ որ Արցախի հարցը գնացել է, հասել է Հագայի դատարան, այսօր երբ որ Ալիևը փորձում է ամեն ձև ապացուցի, որ Լեռնային Ղարաբաղի հարց գոյություն չունի, բայց այսօր Հագայի դատարանում երբ որ խոսվում է Լեռնային Ղարաբաղի մասին, Լեռնային Ղարաբաղի բնակչության մասին, դա ինչի մասին է վկայում, դա մեր դիվանագիտության ահռելի աշխատանքի մասին է վկայում, և մենք սպասում ենք պատասխանին, դրա համար ես խնդրում եմ մարդկանց, իրենց գրառումների մեջ զուսպ լինեն, որովհետև այդ ամեն ինչը վերահսկվում է, այդ ամեն ինչը կարդացվում է, և ընդհանուր պատկեր է կազմում հայ ժողովրդի մասին, հայ ժողովուրդը պիտի հասկանա, որ աշխարհը իրան ոչ մի բան պարտք չի, մեզ ընդհանրապես ոչ մեկը ոչ մի բան պարտք չի, մենք սովորական ազգ ենք, ոնց որ մնացած բոլոր ազգերը, ու եթե մենք ուզում ենք քաղաքակիրթ աշխարհում մեր աթոռը ունենանք, մեր տեղը ունենանք, մեր նստելու տեղը ունենանք, մեր խոսքը ունենանք, ուրեմն մենք մեզ պիտի ճիշտ պահենք, ազգովի, սա մի ղեկավարի հարց չի, ազգի հարց է, եթե մեր ղեկավարը ցավակցական ուղերձ է հղում, եթե մեր ղեկավարը օգնություն է ուղարկում, ուրեմն մենք բոլորս պիտի այդ գծով գնանք, որովհետև դա ղեկավարը Հայաստանն է ներկայացնում, Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքը չի ներկայացնում, Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդին, դրա համար պետք է շատ խոսույթներում, մանավանդ ուղիղ եթերներում և գրառումներում լինել զուսպ։ Համաձայն եմ, շնորհակալ եմ նաև բոլոր նրանց, ովքեր բարի խոսքեր են մղում, բարի խոսքեր են գրում, մհերը շատ ճիշտ է գրում Ղափանից, եկեք չմոռանանք, որ Ղարաբաղում կան նաև շատ արդար, շատ հայրենասեր մարդիկ, և իրանց չենք կպնում, խոսքը գնում է չինովնիկների մասին, Մհեր ջան, և այն ատիցերների մասին, գեներալների մասին, ովքեր շատ լավ փող են գողացել, և իրանք չենք կարող լինեն մարդկային ու հասկանան ինչի մասին ենք մենք Քրիստինայի հետ խոսում, և նաև ուզում եմ ավելացնեմ, Քրիստինա ջան, բոլորի համար, որ այսօր էլ ասեցի, մի անգամ էլ կրկնեմ, որ Հայաստանը փոքր երկիր է, այո, եղել է մեծ Հայաստան, բայց եղել է մի տարուկ ես, եկեք չմորանակ, Տիգրան մեծը եղել է 18 ամիս, հասկանում եք, 18 ամիս, то есть за всю историю планеты Великая Армения была полтора года, և մեր հայերը ամաչում են ասեն, որ Տիգրան մեծին դավաճանել է իր տղան, то есть его сын предал Тиграна Великого, и Армения тогда предана была греческим царям, греческим. То есть вообще Великая Армения развалилась из-за Греции, а Греция наша братская страна. Мы же не будем ругаться с Грецией, правильно? Говорить, вы развалили Великую Армению. Я вас имею, мы с Мехат даже фильчуны, мы к надату мы к Туркен, че? Мы с Мехат фильчуны, вот мы цюцек дались. Вунца Тигран, мы Տիգրան Մեծի տղան դավաճանել Տիգրան Մեծին, բայց Թուրքիան այնքան ուժեղ է, որ վելիկալեպն է վեկա նկարել, որտեղ ցույց է տվել, որ Մուստաֆան, Սուլտան Սուլեյմանի տղան, դավաճանել է իր հորը, ինչ է, իրանք
չեն ամաչում, չէ՞, բայց ցույց են տալիս, որ իրատղան դավաճան ա եղել։ Ցույց են տալիս, որ այդ Սուլտան Սուլեյմանին 1000 անգամ դավաճանել են։ Почему? Потому что они сильные, они демократические. Нельзя только критиковать Турцию. Я говорю, на русском хочу повторить, что Турция не постыдилась в сериале «Великолепный век» показать взаимоотношения сына и отца, детей и отца, и как султана Сулеймана предал Мустафа, который поплатился своей жизнью. А мы почему-то, мало того, что стыдимся, мы и не нашли деньги. Мы похчек гетел. Рубен Вартаняна, Самвел Карапетяна, Ара Абрахамяна. Батите тут тенцляв хаэрик, Ара Абрахамян. Самвел Карапетян, 1000 անգամ կոնցերտի փող ես տվել, պակազուխը արել, ինչքան տկլոր ցիցիկով երկչյուր է եղել, հանել ես Կրեմլի բեմը, փող չես ունեցել, Արա Աբրահամյան, Սամվել Կարապետյան, միած ֆիլմ նկարես, որ ես մարդիկ նայեն, Ցիգլան Մեծի պատմությունը, ճիշտ չեմ ասում, Քրիստինա Ջան, պետք է այդքան խելք ունենալ, նախ սեփական պատմությունը իմանալ, որ կարողանալ ինչ-որ մի բան նկարել, դու շատ ճիշտ ես ասում, իդեպ ես տեղ չեմ հասնում բոլոր գրառումները կարդամ, հետո կկարդամ, գրեցին, որ Փաշինյանը շատ ուժեղ է, այս քո ասացից կանդրադառնամ հիմա, այո, շատ ուժեղ է, որովհետև միայն ուժեղ ղեկավարը կարա ինքը թշնամի երկրին օգնություն ցուցաբերի, միայն ուժեղ մարդը կարա նման բան անի, շատ բաներ հաշվի չառնելով եւ փառք ասում, որ հաշվի չեն առնում, որովհետեւ պատկերացնում ես, եթե մարդկանց կարծիքը հաշվի առնեին, հիմա ինչ քաոս կլիներ։ Այսինքն ես շատ ողջունում եմ, որ կա թիմը աշխատում է, այդ գաղափարը ծնվել է օգնության եւ օգնել են։ Ինչ վերաբերվում է մեր պատմությանը, Ռոման ջան, քանի որ մեր պատմությունը գրել են դաշնակները, պատմությունը ամբողջովին աղավաղել են իրանք, առաջնահերոսների տվել են այնպիսի մարդկանց, ովքեր հիմա հանրային քրեական հետապնդում են անցնում, դատախազը 2 օր է մտել ազգային ժողով եւ պահանջում է այն մարդկանց, ովքեր մենք ճանաչում ենք հերոս եւ ումը դաշնակները փորձում են գրքերի մեջ հերոսացնել, այդ մարդկանց քրեական հետապնդում են այդ մարդկանց միջնորդություն ա դատախազը մտել, որ խնդրի ազգային ժողովից, ինչ եմ ուզում ասեմ, մենք մեր պատմությունը լավ չգիտենք, մենք մեր պատմությունը պիտի առաջերթին ուսումնասիրենք եւ ընդունենք, ովքեր են դավաճանները, եւ ընդունենք, ովքեր են հերոսները, ովքեր ինչպիսի հերոսական քայլեր են արել, այսօր գոռում են, ասում են կառավարությունը անգելա հերոսների հետևից, ո՞ր հերոսի, Սեյրան Օհանյանի հետևից, ո՞ր, ովքեր որ չգիտեն, ասեմ, Սեյրան Օհանյանը լինելով ամենաբարձր պաշտոնն ա զինվորական համակարգում, ինքը բացի հերոսի կոչմից ամենաբարձր պաշտոնն ա զինվորական համակարգում, պատերազմ անցած մարդ ա, այդ մարդը ինչ ա արել ինքը, զորամասը իր ամբողջ գույքով, զորամասը ինքը վաճառել ա կոպեկներով, 4 միլիոն դրամը, եթե արդ երկրի հայերեն նայում, այսօրվա օրոք ինչքան անում, 10,000 դոլար, 4 միլիոն դրամով ինքը վաճառել է Նախիջևանի հետ սահման, դուք պատկերացնում եք, այդ զորամաս ինչ կարևոր նշանակություն ունի, որ այդտեղ կա զորամաս, ինքը վաճառել է մեկ այլ, ուրեմն, գեներալ ա թե գնդապետ, չգիտեմ, Յուրի Խաչատուրովի որդուն, ով 18 միլիոն դոլարով գրավադրել է այդ զորամասը բանկում։ Պատկերացնում եք ինչ է արել, այսինքն պետական գույքը ինքը օտարել է շատ ցածր գնով, որը որ նորից ինքը շատ բարձր դրել է։ Բացի դրանից երկրորդ մեղադրանքը, որը նրա հանդեպ 5 միլիարդ դրամի չարաշահում։ Պատկերացնում ես Ռոման, 5 միլիարդ դրամով ինչքան սպայերի, պատերազմ անցած սպայերի, ովքեր տներ չունեն, ինչքան կարելի էր այդ մարդկանց տներով ապահովել, բանակի համար ինչպիսի սպառազինություն կարող էր գնել, երբ որ Սեյրան Օհանյանը եւ նրա նման մարդիկ լկտիաբար կանգնում են, ասում են, որ մեր բանակը հիմա չի զինվում, չի կահավորվում, զինվորները ինչպիսի կացարանում էին ապրում, չէ՞, այս 15 զինվորների դեպքը երբ որ եղավ, ես ուզում եմ իրան հարց տամ, ասեմ, պարոն Սեյրան Օհանյան, ժամանակին եթե դու չվաճառեիր զորամասը, գուցե այդ տղաները այդպիսի պայմաններում տեղակայված չլինեին,
Ժամանակին, եթե դու կոկոշներով, կանսերվի բանկաներով մեր առաջնագիծը չկահավորեիր, գուցե եւ մենք պատերազմի ժամանակ այդքան զոհեր չունենայինք։ Ես իմ էջում, իմ ովքեր ինձ ընկեր են տեսել են, իմ էջում ես տեղադրել եմ Սեյրան Օհանյանի ժամանակ կրված զինվորի զենքը։ Ինչ վիճակում է եղել, ու այդ զինվորը մինուս 30-ին պոստեր է պահել։ Ինչպիսի զենքով է ինքը կանգնած եղել եւ պահել, այսինքն զենքը երկու մաս է եղել զինվորի ձեռքերում։ Ու այդ մարդիկ հիմա կանգնում են ու իրանք հերոս են, հասկանում ես, իրանք կոչում են հերոս, իսկ իսկական հերոս տղերքը, ովքեր մեր տան մեջ են ապրում, մեր շենքում, մեր հետ միասին քայլում են, ոչ մեկ չգիտի, որ այդ տղեն հերոսություն է արել, ոչ մեկ դրա մասին չի, այս է մեր պատմությունը, որ եթե մենք մեր պատմությունը չիմանանք, մենք չիմանանք մեր կողքի մարդը ով է, մենք միշտ էլ տարբեր տիպի ողբերգությունների առաջ կկանգնենք, Ռոման ջան։ Համաձայն եմ, ինչ մնաց Սեյրան Օգանյանի մասին, եկեք մենք հասկանանք, որ Սեյրան Օգանյանը սուտասան մարդ է, սաղ կյանքը ինքը եղել է սուտասան, դավաճան, սկզբից դավաճաններ է Սամվել Բաբայանին, հետո դավաճաններ է Քոչարյանին, փախել է Սերժի մոտ, հետո Սերժը իրան կիդատ արել, փոխել է Վիգեն Սարգսյանի վրա, եթե հիշում ես 2016 թվականին, հետո այդ նույն Սեյրան Օգանյանը, երբ Փաշինյանը նոր եկավ իշխանության, ասում էր Փաշինյանը լավ, նա չգիտեմ ինչ, հետո երբ քրեական գործ բացեցին, փոխեց իր խոսքերը, ռեսկի փոխեց։ Էս այդ է մարդն, որը դավաճանում է սաղ կյանքը, եւ նաեւ չեմ ուզում անձնական դաշտ մտնեմ, բայց նոր ինձ զանգում են Սեյրան Օգանյանի ընտանիքից, առաջի իրակին իր ընտանիքից, չեմ ասելու իր մաման, թե ով, ինձ խոսեց, ինքը ասեց, դու չես պատկերացնում, ինչքան կեղտոտ ձև է վերաբերվել Սեյրան Օգանյանը իր փոքրիկի հանդեպ, երբ թողել է 1 տարեկան երեխան, դաժե 1 տարեկան չի եղել, 8-ամսեկան, թե երբ փախել է Ռուզանայի մոտ, ես չեմ մտնում անձնական դաշտ, բայց սա շատ կարևոր է հասկանալ, որ դաժե իր երեխայի հանդեպ, իր կնգա հանդեպ առաջի, ու ասում է այդ կինն է իրան պահել, չէ՞ որ Սեյրան Օղանյանի ոտը կտրել են Մարտակերտի շրջանում, երբ ինքը վերաբերվել է առաջի պատերազմի ժամանակ, ու ասում է այդ կինն է իրան պահել, ամենադժվար օրերին, ամենավատ օրերին այդ կինն է պահել Սեյրան Օղանյանին, հասկանում ես, ամենավատ ճանապարհը, երբ իրան ոտը կտրած է եղել, ինքն է ացրել Սեյրան Օղանյանի վրա, ու ինքը ձանգում ասում է, հիմա ինքը դաժե երեխուն դաժե չեր օգնել, պատկերացրու դաժե 10 դոլար չեր ուղարկել, թողել այդ երեխուն իր գազերը ու փախել է Ռուզանայի մոտ, այդ նույն Ռուզանան ասում է, ժուրնալը սենց բացել է, Փարիզի ինչ որ ժուրնալը եղել, տեսել է ինչ որ մի հատ դվարից, ասել է Սեյրան, ուզում եմ այս ձևի ինձ համար շենք սարքես, ու այդ Վահագնի շենքը ասում է այդ Ռուզանան, որ ժուրնալում տեսել է, կոպիա этого здания, ինտենց են պատմել։ Օրինակ ես ուզում եմ իրան հարցնեմ իր այդ շենքից, իր այդ հակու կապից, արյան հոտ չի գալիս, զինվորի արյան հոտ չի գալիս, գիտես ինչ, Ռոման ջան, հերոս կոչումը հենց այնպես չի տալիս, հերոսը դա պարտավորեցնող է, մինչև կյանքիդ վերջ դու քո ապրելակերպով, քո պահելաձևով դու պատասխանատվություն ես կրում եւ քո ընտանիքի առաջ, եվ քո ենթակաների առաջ, այսինքն շարքային զինվորը, երբ որ տեսնում այս մարդը հերոս է, իր համար պիտի մոտիվացիա լինի, որ ինքն էլ մի օր դառնա հերոս, ինքն էլ մի օր այդ կոչումին արժանանա, բայց շարքային զինվորը կամ կապիտանը, լեյտենանտը ի՞նչ է տեսնում, տեսնում է, որ այդ կոչումով մարդը գող, թալանչի, շարքային ավազակի մեկնա, ու հետո մենք զարմանում ենք, որ օրական ազգային անվտանգությունը մի դավաճանի բռնում է, ովքեր են իրանց համար հերոսները, ովքեր են մոտիվացիան, այսօր այնքան է նվաստացվել եւ Մոնթեն, մնացածը բոլորը, բայց խոսում են այդպիսի հերոսների մասին, Ռոբերտ Քոչարյանը ի՞նչ հերոս, ի՞նչ է արել Ռոբերտ Քոչարյանը, ինձ հետաքրքիր է, որտեղ է կռվել, ի՞նչ հերոսություն է արել, նույնը Սերժ Սարգսյանը, ինձ այդ ամեն ինչը շատ հետաքրքիր է, թե այս մարդիկ ի՞նչ հերոսություններ են արել, եթե ինչ-որ մեկը գրի, գիտի, խնդրում եմ գրեք, որ իրանք հերոսի կոչման են արժանացել, այնինչ այսօր այ հենց հերոսին, փակագծերի մեջ հերոսին
դատախազությունը միջնորդության հայցով մտելա ազգային ժողով, քանի որ իրենքը քրեական մի քանի գործով անցնում է։ Մենք իր այդ դղյակից ենք խոսում միշտ, բայց արի ուտես մարդը զորամաս է վաճառում, այս զորամասի պահով մի բան էլ ասեմ ու անցնենք առաջ, Ռոման ջան, քանի որ շատ է ընդդիմությունը շահարկում, որ այսօրվա կառավարությունը 71 հատ գույք է վաճառել պաշտպանության նախարարությունը, բայց Սեյրան Օհանյանի հետևից է անգել, ինձ այդ հարցը տվել են, ես ուզում եմ այդ մարդկանց ասեմ, որ պաշտպանության նախարարությունը իր ենթակայության տակ գտնվող տարածքը, եթե ինքը զգում է, որ այդ տարածքը իրան պետք չի, ինքը դիմում է կառավարությանը, ասում է, այս տարածքը ինձ պետք չի, իր հաշվե համարից, հաշվե կշռից այդ տարածքը դուրս է գալիս, այսինքն էլ իրանը չի, հետո կառավարությունն է որոշում ինչ անի, այդ բոլոր գույքերը 71 դա է, իսկ Սեյրան Օհանյանի դեպքը լրիվ այլ է, ինքն է որոշել, ինքը այդ զորամասը վաճառել է, հասկանալի է տարբերությունը որն է, որ մարդիկ չմտածեն հանկարծակի, որ տեսեք, սենց ինչ-որ հարցեր կա, դա ուղղակի ուզում է այդ պահը ներկայացնել։ Շնորհակալ եմ զրույցը, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր կիսվում են մեր եթերով, շնորհակալ եմ ձեզ, դա մեզ համար շատ կարևոր է, քանի որ մենք հերոստա ալիք չեք, և այն մարդիկ, ովքեր կիսվում են եթերով, դրանք պաստորեն ավելի շատ են անում, քան թե դրանք, ովքեր մեզ փող կտան, քանի որ կիսվելը դա ամենակարևորն է ինձ համար, շնորհակալ եմ նորից, չեմ հոգնում, շնորհակալություն հայտնեմ։ Քրիստինա ջան, հաջորդ հարցը լինելու է, տես խնդրում են, որ պատասխանի Քրիստինան, Աննա Համբարձումյանը գրում է, որ Քրիստինա ջան, իսկ դուք գիտեք, որ եւ հավատում եք, որ իսկականից, որ Սեյրան Օղանյանի քինը կարողանում էր զանգել գեներալներին եւ ազատել մարդկանց բանակից ինչ որ գումարով, դրա մասին շատ են գրում թերթերը։ Իրո Քրիստինա ջան, Զերիտա Սարգսյանի ժամանակ դրա մասին շատ են գրում հայկական թերթերը, որ Ռուզանան խառնում է գործերի մեջ, զանգում է մարդկանց ազատում է բանակից, լսել ես դու տենց բան և հավատում ես, թե չես հավատում։ Ես էլ եմ շատ դեպքեր լսել ու հավատում եմ նման բաներին, միանշանակ ես հավատում եմ նման բաներին, որ ինքը դա է արել, այդ միամի դեմքի տակ սենց ժպտացող, սենց բաներ անող, սենց կնոջ կինը ինքը այդքան էլ միամիտ չի, ես չեմ ուզում իրանից շատ բան խոսամ, չգիտեմ էլ ինքը ինչ չի էլ հետաքրքրում, բայց միանշանակ, որ նման բաներ արելա, իդեպ ասեմ, որ ես ճանաչում եմ Ղարաբաղի որոշ պաշտոնյաների կանանց, առիթ ունեցել եմ նրանց հետ շփվելու, և պատկերացրեք, որ իրենց ամուսիններից առավել շատ զանգով գործեր հենց իրանք են անում, հենց իրանց ձեռը կա շատ մեծ հնարավորություններ, որ իրանք հարց են լուծում, ու իրանց ամուսնուն հասնելու համար, իրանց ամուսնուն ամուսիններին ինչ-որ հարցով դիմելու համար, հենց կնոջ մոտով պիտի անցնես, այսինքն կնոջ դաբրոն պիտի ստանաս, որ ինչ-որ մի հարցով իր ամուսնուն դիմես կամ չէ, ու վերջնական որոշումը կնոջինն է լինելու, արդյոք այդ բանը ամուսինը անի թե չէ, դա միանշանակ ես կարողովտև ես ինքս առնչվել եմ, ես այդ ամեն ինչը գիտեմ, որ լավ էլ իրանք կարողանում են հարցեր լուծել։ Մի հատ հարց Բակադայի մասին, հիշեցնեմ, որ մարդիկ գրում են, որ Ռուբեն Վարդայան, կոնկրետ Արման Բաբաջանյանը երեկ գրել է իր էջում, որ եկեք մենք մի հատ հասկանանք Արայիկ Հարությունյանը և Ռուբեն Վարդայանը բավջե ոնց են դուրս գալիս և մտնում են, եթե Բակադայի մեջ է Ղարաբաղը։ Ես ճիշտ ասած ահագին եթերներ եմ տեսնում, որ ղարաբաղցիները բողոքում են, որ սնունդը կա, բայց շատ թանկ է, ես չեմ հասկանում որտեղից կա, եթե Բլակադա էլի, հա, ոնց ես դու նայում դրա վրա, որ Հայաստանը ամեն օր գրում է, որ Բլակադայի մեջ են և այլն այլն, բայց հրապարակ թերթը Արման Բաբաջանյանը և թուրքական Տելեգրամյան ալիքները գրում են, որ մարդիկ փողով փող են տալիս, ռուսներին դուրս են գալիս, Արայիկը գնում է, Ռուբենը գալիս է, դու չես մտածում, որ այդ պատճառով մեզ վրա ուրիշ երկրներ նայում են որպես սուտասան, ստացվում է, որ մենք սուտ ենք ասում, ոնց ես դու մտածում դրա մասին։
Ես ես ամեն ինչի տակի ուզում եմ սենց մանր բաները ասեմ, Ռոման ջան, եթե իրանք կարան փող տան խաղաղապահներին և դուրս գան կամ մտնեն ներս, ես միանշանակ այդպես են լինում, հա, ուրեմն ստեղ հարց է առաջանում, այսինքն ոչ թե հարց է առաջանում, այլ ուզում եմ, որ հատկապես Արցախի մեր հարազատները, մեր ընկերները իմանան, որ Միջանցքի լաչինը հակելա հենց Ռուսաստանը, այսինքն ոնց կարող ապատա ինքը թողնի, եթե եկել են ակտիվիստներ են փակել, եթե Ադրբեջանն է մեղավոր, ես միշտ ասում են, որ Ռուսաստանը դա արելա Ադրբեջանի ձեռքով, Ղարաբաղյան կլանի համաձայնությամբ արել, ինչի եմ ես ասում, որ Ադրբեջանի ձեռքով, որովհետև Ադրբեջանի ղեկավարը Իլհամ Ալիևը իր աթոռը պահելու համար ինքը վաղուց Ղարաբաղ Ադրբեջանի անկախությունը շատ վաղուց ինքը վաճառել է երեք երկրի՝ Թուրքիային, Ռուսաստանին և Իսրայելին։ Ինքը վաճառել է, ինչքան էլ հիմա ադրբեջանցիները դա չեն գիտակցում, իսկ խելացի, մի քիչ խելացի ժողովուրդը գիտակցում է, զուտ իր կայսրությունը, իթալանը, սենց ասած, իր աթոռը պահելու համար, ինքը չի տեղ որոշողը, պատերազմի ժամանակ այս երեք հզոր երկրները իրան օգնեցին, հիմա եկելա պարտքը հետ վերցնելու, Իսրայելը ինչ է ասում, Իսրայելը ասում է, որ դու պիտի Պարսկաստանի հետ վատ լինես, որտև ես տենց եմ ուզում, Թուրքիան ու Ռուսաստանն էլ ինչ են ասում, ասում են պիտի հայերին ճնշես, Արցախը, Հայաստանը, նա ուզում է մեծ թուրան կառուցի ու իր այդ ամբողջ ցանկությունը փլուզվեց երկրաշարժի պատճառով, Ռուսաստանն էլ ինչ է ուզում, Ռուսաստանն էլ ուզում է այնքան ճնշի Հայաստանին, որ Հայաստանը միութենական պետություն մտնի։ Ես այս մասով ուզում էի ավելացնեի, որ Ադրբեջանը ստեղ, հա, Ռուսաստանն է որոշողը, դրա համար ինքը թողնում է, որ այդ մարդիկ դուրս գան փողով, այդ մարդիկ մտնեն ներս փողով։ Հավատում եմ, Արայիկ Հարությունյանը և Ռուբեն Վարդանյանը դուրս են եկել, բայց այստեղ հարց է առաջանում, ինչի Հայաստանում չեն հանդիպել այն արցախցիների հետ, ովքեր որ Արցախում մնացել են, չեն կարողանում գնան միանան իրենց ընտանիքներին, այդ հարցն եմ ուզում իրանց տալ, հետո ուզում եմ մի հարց էլ տամ, այդ ոնց է ստացվում, որ Ռուբեն Վարդանյանը ինքը կապ է հաստատում, դիմում է կոչով Արցախի ուսանողներին, ովքեր մնացել են Հայաստանում են սովորում, և ինքը ասում է, այ ձեր հայաստանցի ընկերներին, ում հետ որ դուք սովորում եք, այ ձեր հայաստանցի ընկերներին ավելի շատ ներգրավեք, ավելի շատ ասեք, որ իրանք Արցախից խոսան, Արցախ, ինչի համար է դա ասում, այդ նույն Ռուբեն Վարդանյան, այդ նույն համալսարաններում, այդ նույն լսարանները այնքան Արցախի հերոս են տվել, այնքան տղայք են, ովքեր այդտեղ սովորել են, կիսատ են թողել ու գնացել են պատերազմի, այնքան տղայա զոհվել, այդ երեխաների, ընկերներից այնքան շատ մարդ է զոհվել, ես էլ ունեմ ուսանող, իմ ուսանողի և դասարանից և կուրսից այնքան շատ տղայա զոհվել, նրանք այնքան ստրես են տվել, որ այդ քո փուչ հայրենասիրական բաներով, կոչերով դու մի փորձի ինչ-որ ձևացնես, չգիտեմ թե դու ինչ-որ մեծ մարդ ես, Ռոման, խոսքս հիշի իր Ավրորայի մի միլիոն դոլարը հաջորդը ինքն է ստանալու, որպես ինքը սենց, որ խոսում է երևակայում է, ինչ ես արել դու, $1000 գոնե դու Արցախի որևից է բնակչին օգնած կաս, եվ որ քո կարողությունը մի միլիարդ դոլարը քեզ պատասխանեմ, ես իմ մտածել ես ոնց է, ես միշտ ասում եմ և ընտրությունների ժամանակ էլ է ասում իմ եթերներում, մեզ ունենք ահագին Ղարաբաղցի, ովքեր փախել են Ղարաբաղից ու ապրում են Հայաստանում, ունենք նաև այն Ղարաբաղցիները, ովքեր Պարքևի բարեկամների նման, ընկերների նման, եկել են աշտարակ կատն են վերցրել, աշտարակ կատում Հայաստանցիները գրուխն են ուտում, ասում են Փաշինյանը վատն է, եկել են բանկեր են վերցրել, հյուրանոցներ են վերցրել, ու ես միշտ ասում եմ իմ ընկերներից, ովքեր հայաստանցի են, երբ քո գլուխը ուզում են ուտեն, ասել Փաշինյանը վատն է, Ղարաբաղցին, դու այդ Ղարաբաղցին հարցում, եթե տենց դու Արցախը սիրում ես, ինչ ես անում Երևանում, ինչ ես անում Գյումրիում, ինչ ես անում Բանաձորում, ինչի՞ չես ապրում Թաղավարտում, Ստեփանակերտում,
Եվ այսօր նորից եմ դիմում, բոլոր դրանց, ովքեր Հայաստանից են։ Եթե ինչ-որ մեկը ինձ նման Ղարաբաղցի, քեզ ասում է, Վատնա Փաշինյանը կամ քո կառավարությունը Վատնա թող Ղարաբաղյան կլանը գա, ամեն անգամ դուք հաց տվեք, կամ էլ եթե վախենում եք, գոնե մտածեք։ Այդ Ղարաբաղցին ինչ անում Հայաստանում, եթե Ղարաբաղը ինքը շատ սիրում է, Փաշինյանը չի սիրում։ Իմիջայդով Փաշինյանն է փող ուղարկում, որ այդ մարդիկ ապրեն։ Այդ հարցը շատ կարևոր է։ Եթե Բակո Սահակյանի ժամանակ, Քոչարյանի ժամանակ լավ էր, ինչի՞ էս փախել Ղարաբաղից եկել Հայաստան։ Եթե Ղարաբաղը շատ լավն է եղել ու Ղարաբաղյան կողմը լավն է եղել, ինչի՞ էս եկել Երևանում էս ապրում։ Գնա ապրեի Ստեփանակերտում, если при Քոչարյանի было прекрасно, почему ты сбежала в Ереван? Почему ты живёшь в центре Еревана? Почему ты пришёл, захватил Аштаракат? Почему родственники Бако Саакяна работают в торговом центре на Сарьяна? Почему они работают в Мартуни и Кадрути? Значит, плохо было? Значит, вам захотелось более жирной жизни, правильно? Тогда не надо настраивать жителей Армении против Пашиняна. Ես մի բան գիտեմ, Ռոման ջան, որ Արցախի հարցը պիտի լուծեն հենց արցախցիները։ Հենց սովորական ժողովուրդը ինքը պիտի լուրջ հարցադրումներ անի ամբողջ կլանին, ոչ միայն Արայիկ Հարությունյանին, ոչ միայն այնտեղ չգիտեմ ում, այլ ամբողջ կլանին։ Այդ ինչպես ստացվեց, որ հայրենիքը դա այնպիսի մի արժեք է, որը գին չունի, ճիշտ է, չես կարող ասես, ինչքան եմ սիրում, քանի գրամ եմ սիրում կամ իմ հայրենիքը արժե այսքան հազար։ Բայց տես այսօր Սերսարքսյանը խոսում է Լուկաշենկոյի հետ Արցախը 5 միլիարդ դոլարով, այսինքն Արցախը արժի 5 միլիարդ դոլար։ Եթե մի բանի վրա արդեն դրված է գին, ուրեմն ինքը իրաց համար արժեք չի ներկայացրել ընդհանրապես։ Այսօր նույն Ղարաբաղցին Սեյրան Օհանյանը, այսօր ինքը զորամասը վաճառում, զինվորը սրբություն է, չէ՞, հայրենիքի սահմանը սրբություն է, չէ՞, բայց այդ զինվորը հայրենիքի սահմանը պաշտպանելու այդ տարածքը սահմանվել է 4 միլիոն դրամով, 10,000 դոլարով։ Այսինքն արցախցին այսօր պիտի հարց տա, ասի այդ ո՞նց ստացվեց, որ Արցախի պատերազմը, առաջի պատերազմը նկատի ունեմ, հաղթեցինք, սովորական արցախցու կյանքում ոչ մի բան չփոխվեց, բայց դուք դառաք միլիոնատեր էր, միլիարդատեր էր դոլարային դառաք, ու հերիք չի մեր Հայաստանը, մեր Արցախը դուք պատրաստում եք վաճառեք։ Ես համոզված եմ, եթե հեղափոխությունը չլիներ, հաջորդը սահմանելու էին գին, եթե իհարկե չէին սահմանել Հայաստանի համար, ու մենք մի օր արթնանալու էինք ու իմանալու էինք, որ մեզ էլ են գրավ դրել։ Ոնց որ Արցախն են դրել, ոնց որ զորամասներն են գրավ դրել, այդպես էլ մեզ էին գրավ դնելու եւ Հայաստանն էին, եթե հեղափոխությունը չլիներ։ Այ հենց այդ է արել Նիկոլ Փաշինյանը։ Այ մենակ դրա համար պիտի շնորհական լինենք մեկ իրան։ Շատ լավ զրույց եղավ Քրիստինեի հետ, ասեմ որ օրենքով մի ժամ մոտավորապես պետք է խոսաս, որպեսզի չհոգնեն մարդիկ։ Մեզ ահագի թեմաներ ունենք, հանդիպենք մյուս շաբաթը եւ շարունակենք մեր զրույցը։ Շնորհակալություն եմ քեզ հայտնում եւ բոլոր դրանց, ովքեր մեզ նայում են։ Շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ։ Մինչ նոր հանդիպում, շնորհակալ եմ բոլորին, ովքեր լսեցին, գրառումներ արեցին։ Հիմա կմտնեմ հերթով, կպատասխանեմ բոլոր գրառումներին։ Շատ շնորհակալություն։ Բոլորին առողջություն եւ լավ եղեք, ժողովուրդ ջան։ Շնորհակալ։